միանայի, որովհետև Instagram-յան օրենքներով հնարավոր է, որ 1 ժամից անջատվի, իսկ ես չէի ուզում կորցնել հնարավորությունը եւս 1 անգամ ձեզ ողջ ունելու, այնպես որ ողջույն եւ շնորհակալ եմ, որ այս ուժ ժամին, բավականին ուժ ժամին մեզ համար, Հայաստանի համար, դուք այս պահին ինձ հետ եք, բայց երկու դրական բան կա այս ամենում, նախ 3 դրական բան։ Նախ Ռուսաստանում դեռևս 1 ժամ հետ է, այնպես որ Ռուսաստանի մեր սիրելի հայրենակիցները նորից բարի երեկո կարող են միանալ ավելի հանգիստ պայմաններում, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընդհանրապես օրվա 3-րդ ժամը, ժամը 1-ը, այնպես որ ինձ թվում է իսկական այն ամենաթեժ պահն է, երբ մենք հուսով եմ Տիգրանին կբռնենք ամենալավ պահին, երբ իր ընկերներով, ընտանիքով միասին են եւ տեսնենք նախ ինչ է կատարվում Լոս Անջելեսում, որովհետև մեկ ուսացում է, այնտեղ բավականին խիստ է, ի դեպ մեզ պես չէ, այսօր Կոմիտասի վրա նույնիսկ խցանում կար, ու ոնց հասկանում եմ, մենակ ես եմ մեկ ուսացման մեջ, այդպիսի տպավորություն է, եւ ես հիշեցնում եմ, որ այսօր ապրիլի 22-ին նախ Սարոյի մայրիկի ծննդյան օրն է, մենք երեք շնորհավորեցինք Ռաֆայել Երանոսյանի հետ, այսօր իմ սիրելի գեղեցկուհի Քրիստինե Պեպելյանի ծննդյան օրն է եւ մեր սիրելի Տիգրան Ասատրյանի ծննդյան օրն է, ու ես փորձում եմ առիթը բաց չթողնել, դրա համար մեկ տեղեցի մի քանի եթեր մեկ օրում, սպասեք տեսնեմ Տիգրանը արդյոք արդեն մեզ հետ է թե ոչ, մեկ վարկյան տեսնեմ, Տիգրան Ասատրյան, Տիգրան ջան, խնդրում եմ ուղարկել ինձ request ուղիղ եթերի համար, որպեսզի ես մեզ հետ է Տիգրան, շատ շատ լավ է, պարտաճանաչ Տիգրանը, մի քիչ ժամերն են խառնել այսօր, բայց ոչինչ, չկա չարի առանց բարիկով, հա ժամերը խառնել ենք Նազենի ջան, ոչինչ Տիգրան ջան, ամեն բան լինի, թող ամենավատ բան այդ ժամեր խառնելը լինի, նախ շնորհավոր, շնորհակալ եմ, ինձ Քրիստինե Պեպելյանն ասաց, որ սիրով իր տորտիկը, որ իր համար ժելեի տորտ է, տեսնում ես, պատրաստել է, հիմա սիրով քիզ սպասի վառեմ, պիտի փչես, վաո, այսօր այդ օրն է, այսօր մոմավառության եւ մոմ փչելու օր է, որտե փչելու այդ հանդիսավոր արարողությունը թողել եք ին վրա, Քրիստինեն իր մոմը փչել է, հիմա դու երազանք պահի, գնաց, բրավո, շնորհավոր Տիգրան ջան, քանի տարեկան դարձավ 31, նախ շատ ուրախ եմ տեսնելու քեզ, իմ վաղեմի ինքեր, բարեկամ իմ ընտանիքի, որովհետև նախ ուզում եմ մի հարց տալ, կհիշես որ թվականին էր, որ մենք միասին ընտանիքով հաղորդում նկարահանվեցինք, երջանկության մեխանիկան, որում ձեր ընտանիքը կար, եթե չեմ սխալվում 2007 թվականին էր, 7 թվական, 13 տարի առաջ, 13 տարի, ես միշտ կարծես 3 լիներ, հա ահա որ է դա, միասա, ուզում եմ շնորհավորել նաև Քրիստինայի տարեդարձը, ես նայում էի ուղիղ եթերը ձեր, անգամ գրառում գրեցի, շնորհավորեցի Քրիստինային, այսօր կան էլի ճանաչված անվանի մարդիկ, ում տարեդարձն է, Երկիչ Անդիի տարեդարձն է այսօր նաև, նաև ուզում եմ քեզ մեծ ջերմ բարևներ փոխանցել, հիմա քեզ համար նաև դա անակնկալ կարծում կլինի, Թամարա Հովանիսյանի կողմից նաև նրա տարեդարձն է այսօր, բանաստեղծուհի, Ջերմագին, ջերմագին շնորհավորանքներ, Ազենի ջան, նա տեղեկացա, որ այսօր ունենալու ենք լայվ, ճանաչում ես չէ՞ Թամարային, կարծեմ ասեց երկու անգամ մենք սելֆի ենք արել իրար հետ, բարի լույսում մի անգամ, վաղ անցյալում, շատ վաղ, ասեց ջերմ բարևներս կփոխանցես, 2004 թվական, թվականը ես չգիտեմ, բայց նա իմացա, որ միասին ունենալու ենք ուղիղ եթեր, ասեց անպայման իմ ջեր բարևներ եք փոխանցել, շնորհակալ եմ Տիգրան ջան, շատ շնորհակալ եմ, ես շնորհակալ եմ այն ուշադրության եւ հետեւողականության համար, որով դու վերաբերմունքը ցույց ես տալիս ուղիղ եթերի նկատմամբ, այ հետաքրքիր է, թվում է թե քո սերնդակիցները 75 թվականին ծնված մարդիկ այդքան լավ չեն կիրառում սոցիալական կայքերը, բայց դու ցույց ես տալիս դրիփ հակառակ պատկեր, դա ի՞նչ է, որոշում կամ ուղակի օգտագործում ես որպես գործիկ, օգնում են երեխաները,
ինձ օգնում են իմ երեխաները, բայց մեծամասամբ նաև ես ավելի հետևողական եմ, որ կարողանամ ցանկացած նորություն կամ որևիցե մի աշխատանք կապված իմ հետ փոխանցել մեր ժողովրդին, տեղեկացնել, որովհետև իմ երկրպագուները, մեր հայրենակիցները, ովքեր որ անհամբեր իրոք սպասում են ցանկացած նորություն, երբ որ կլինի, ասենք կամ որևիցե մի հատված երգից, երբ որ մի փոքր մաս երգում եմ, արդեն հետաքրքրվում են անհամբեր, երբ ա դուրս գալի, երբ սպասենք, երբ կտեսնենք, երբ կլսենք, եւ դա ինձ ավելի ոգևորում, ավելի ուրախացնում, քանի որ զգում եմ, որ սիրում են, հետևում են, պահանջում են, եւ ես ավելի կրկնակի լինում եմ ուշադիր եւ ավելի խիստ դատելով իմ աշխատանքին, որպեսզի կարողանամ որակյալը մատուցել մեր ժողովրդին։ Եվ Իգնա, ամենակարևորը կներես այն ասատրյանական հոգին, որը որ փոխանցվել է իմ ծնողներից, ես ուզում եմ այդ ջերմությունն, այդ հոգին նույնպես փոխանցել մեր ժողովրդին՝ պարգևելով բարձր տրամադրություն։ Տիգրան, քանի որ քո երգերը այսպես այնպես լսում են, ես քեզ այսօր խնդրելու եմ, որպեսզի դու անդրադառնաս զգուշանական կամ ժողովրդական երգարվեստին։ Փորձենք քեզ մի քիչ էլ այլ կողմից, թեև այդ կողմից էլ քեզ գիտեն։ Սիրով, նաև պատրաստ եմ հենց այսօր անգամ կատարելու, թե կուս հենց ակապելա, նաև այսօր ես փորձելու եմ, որ ինձ հետ միանա նաև Արամը, իմ տղան, Արմանը, մյուս տղան, փորձելու ենք այսօր դարձնել ավելի հետաքրքիր, ավելի շատ յուրահատուկ, յուրօրինակ և ամենակարևորը բնական, ինչ որ կա, ինչ որ մեր առօրյայում է, և ասեմ, որ ասումա չկա չարիք առանց բարիք։ Նաև կարող է հենց այս պատճառներից մեկն էր, որ մենք լինելով տանը, մեկս մեզին յուրաքանչյուրիս կարողանանք բացահայտել հոգու հանքի ադամանդները, որը որ ու մեջ ինչ բարություն կա, կամ ինչ շնոր կա, կամ ինչ ցանկություն կա, բացահայտել նաև դա։ Ես շնորհակալ եմ, որ դու ներառել ես նաև քո որդիներին և այդպիսով նաև կանխում ես իմ հարցը, թե ինչով են նրանք զբաղվում, ինչ նախասիրություններ ունեն և արդյոք շարունակելու են ձեր ասատրյանական այդ մեծ ընտանիքի հիմնական ավանդույթը, երգը։ Երգը բնականաբար ես ասեմ նաև մի բան, Նազենիջան, որ թե ինձ մոտ, թե մեր երեխաների մոտ ոչ մի անգամ դա չի եղել ստիպողաբար։ Դա չի եղել ստիպողաբար, դա եկել է գենետիկորեն, խոսում արդեն, գենը խոսում է, ինչպես ասած։ Այսօր շարունակում այդ երգը և շատ մեծ սիրով, շատ լրջորեն իմ տղան Արմանը, որ ուզում է երգիչ դառնալ, ասում է կամ կդառնամ լավ սպորտսմեն, շատ սիրում է բասկետբոլ, Wow. եթե ասում է համատեղեմ, ասում չի լինի, կամ նա, բայց ավելի երկի կողմ նա հակված։ Արամը ինքնուս ոչ մի անգամ չի գնացել որևիցե մի երաժշտական դպրոց, ինքնուս նվագում է դաշնամուր, մենք տանը որ հավաքում ենք, մենք ասատրյան ընտանիքի ունենք համույթը։ Տիգրան, խնդրում եմ, էլի մի պահ այսպես շուռ կտաք էկրանը կամ հեռախոսը, նայեք ուղղակի ինչ են, ոնց են անում տղաները, որտեղ են։ Տղաները հիմա հենց հիմա այս պահին ստեղ չեն, ինձ հետ չեն, հիմա ես եկեմ նայես, էսի Արամի գործիքն է, որ դրված է, Արմանն էլ չկա, հիմա կգան, ես ուզում եմ նաև անկեղծ լինեմ, ասեմ, որ այսօր Նազենի ջան ոչ միայն իմ տարեդարձնա, նաև իմ եղբոր Սեթրակի, նա այսօր ճիշտ ամ այս հետ չի ֆիզիկապես, լույսիչնի հոգում, առավոտյան մենք գնացինք իմ տղայի հետ, գնացինք եղբորը Շիրիմին, 14 տարի է, որ նա մեզ հետ չի ֆիզիկապես, ինձ հետ զույգ էր իմ եղբայրը, որին որ մենք և սիրում, և պաշտում ենք, և բնականաբար չեն կարող ոչ էլ մոռանանք, դա ինչքան որ ես ապրում եմ, նա ինձ հետ է, ծնվել ենք նույն օրը, ես չգիտեմ ինչ ասեմ, ամենաառաջինը ես միշտ նշում եմ նրա տարեդարձը, գնում եմ նրան այցի, իմ հոգու խոսքերն ու մաղթանքները ասում եմ նրան, և նա մեզ հետ է, որովհետև էական չի, որ շատ մարդիկ կան այսօր մեր կյանքում, անկեղծ խոսենք, որ անգամ ֆիզիկապես կարողական կյանքում, բայց իրենցից ոչ մի բան չեն ներկայացնում կամ որևիցե մի ազդեցություն չեն թողում քո վրա, բայց նա այնքան ունի թողած հուշեր, ասում է մարդ առաջին 50-ը անունդ պահի, երկրորդ 50-ը անունդ կես կպահի, նա ունի թողած այնքան ջերմություն ու հուշեր ու հոգու այն գանձերը իրոք նրա կա մեր մեջ, որ նա մեզ հետ է։ Տիգրան, ձեզնից ով էր մեծը, Սեթրակը թե դու։ Ես 20 րոպե շուտ եմ ծնվել։
Տապել ես էլի, շտապել։ Իրան, զույգ եղբայրները, զույգ երեխաները, այսինքն զույգերը միշտ ունեն յուրօրինակ կապ։ Եվ երբ մեկը չի լինում ֆիզիկապես բացակայում է, միևնույնն է, նրանք երկուսը զգում են նույն բանը, նույն տրամադրության անկումները, նույն ուրախության պորտկումները։ Եվ հիմա, երբ որ սեթրակը արդեն տարիների վեր չկա, ավելի լավ աշխարում է, բայց արդյոք չես զգում այդ կիսատությունը մի տեսակ։ Բնականաբար պակասը կա, բնականաբար զգում եմ, եւ պահեր կա, չգիտեմ, իմ ներսում այնքան այնքը թողել իր մարդկայինը, որ պահը գալիս, որ ինձ թվում է, ես մի երկու ժամ առաջ հետը խոսել եմ, կամ որտեղ որ հիմա ես գնալու եմ, այդ նույն տեղում նաեւ նա է, հանդիպելու եմ, ոնց ասեմ, նա բառը ասեմ, կյանքում մահացած չի իմ մեջ, դրա համար եմ ասում, նա իմ մեջ է, իմ հետ ապրում է, անգամ եթե հավատա ամենայն անկեղությամբ, Նազենի ջան, եթե մի քայլ անեմ ես թե մարդկության, թե ընտանիքի, թե կյանքի հանդեպ, անգամ ես իմ մեջ հարց եմ տալի, Սեթոն էսի ոնց կընդուներ, կամ ոնց կնայեր, իր սրտով կլիներ, անգամ կապված թեկուզ նրա տղայի հետ, որը որ իմ տղայի հետ ունի 20 օրվա տարբերություն Արմանի հետ, անունը էլի Արամ, մենք ասեմ մեր ցեղում ունենք 5 հատ Արամ, պապան ասում է, ինչ արած, սաղը Արամ եք դնում, կարողա դառնալու տունը Արամավան։ Արամ Քերին լավ հումոր ուներ, իհարկե, շատ լավ հումոր ուներ, Արմանը եկավ, Նազենի ջան, հեսա կամած կամած ոնց որ արկեստրը հավաքվում է, Արամն էլ ասթե հանդիտատեսը պատրաստ է մեր հետևորդները, հանդիտատեսը պատրաստ է, այո, եւ ասեմ այսօր եկելա նաեւ ամենաշատ, որ ինձ համար ուրախալի ամենամեծ նվերնա, եկելա մեր հրաշք Լուսին, մեր թորնիկը, վայ պուճուր, այո, այսօր եկելա, կարծում եմ մի քիչ տարօրինակ, ասենք ինչի համար տարօրինակ, որովհետև փակված տանը, ինչպես բոլորը, որ ասում եմ, բոլորս գտնվում ենք նույն նավի մեջ, բոլորս նույն նավի մեջ ենք, բնականաբար ինչ որ անում ենք, մենք տան ենք լինելու, իմ ամենաուրախ օրերից է, քանի որ իմ կյանքում նաև կա մեծ փոփոխություն, որովհետև արդեն երիտասարդ պապիկ, ինձ ընկերներս ասում են, անչափահաս պապիկ ես դու, մեր հրաշքը եկա, շատ լավ բան է պապիկ լինել, վայ ինչ լավն ես դու Լուսի, բարև, ինք արդեն երկու հատ ատամ ունի, Նազենի ջան, մի հատ նայի, Լուսի, վայ ինա, ինչ լավն է, Տիգրան, իսկ Տիգրան, բարև, արի ո՞տ ես, արի մուկիկ, մի կեր այդ ձեռքդ, գանք մոտիկ թող միա, ժպտում է, ինչ լավ ես դու ժպտում, շատ կարծել, Պարիգանի, Պարիգանի, Լուսի, Լուսի Պարիգանի, հա, Լուս, երեխայի ականջները ծակել եք, դուք լրիվ հայ ավանդական հայաստանցի ընտանիք եք, քանի որ անունը Լուսի է, Լուսին է, իր հենց ականջողները, իր անվան հետ կապված, հիմա արդեն ընտանիքը ոնց որ ասած եկավ, ես կուզեմ նաև քեզ անպայման ողջուն ունի ասելու, իմ գեղեցկուհին, իմ կինեն ունեն, Նունե ողջույն, Նունե ջան, արի, ես այսօր հատուկ էի դրել ձեր լուսանկարը, որովհետև ողջույն, ողջույն, լավ եք, ինչպես եք, լավ, լավ, շատ շնորհակալ եմ, ես այսօր հատուկ էի դրել ձեր միասին նկարը, որովհետև ըստ իս յուրաքանչյուր հաջողակ տղամարդու կողքին իր կինն է, շնորհակալ եմ, Նազեն ջան, դե նորություն չեմ ասում, այնպես որ ձեզ շնորհակալություն, բարևներ Հոլանդիայից, բարևներ տարբեր երկրներից, եւ վերջապես մենք այսօր շահագործելու ենք Տիգրանին իր ծննդյան օրով, շատ լավ է, ասեք ինձ, մի քիչ օգնություն, ես ասեմ, որ Նազենի ջան, այսօր ունենք հատուկ Նունեի ձեռքով պատրաստված ելակով տորտ, մենք պատրաստելա, որ հատուկ սպասելա, որ մեր Լուսին գա, Լուսիի հետ այդ մոմը փչենք, դե եկեք փչենք, յուրահատուկ Նազենի ջան, որովհետև այսօր մեր թորնիկը առաջին անգամ պապիկի ծնունդն է նշում,
Առաջին տարեդարձը պապիկի է։ Եվ հիմա այդ պատճառով հիմա մենք պատրաստել են տորտ, որ Լուսիի հետ միասին մենք չենք, հա՞ բոլա։ Տիգրան, ջան, բայց դուք զգում եք, որ այսքան մենք տղայասեր, հայերը տղայասեր, բայց հենց աղջիկ թորը լինում, բոլորը իրար կորցնում են։ Դե իմ առաջին նաև գիտես, ավակ որդին հենց աղջիկ է նվարդը, հետո Արամը, հետո Արմանը, եւ որի համար շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ, իրոք եւ ուզում եմ հենց այս ինչը որ ես այսօր ունեմ իմ ձեռքում այս գանձը, տարոսը լինի բոլորին, բոլորը արժանանան այսօրվանը, վայելեն, որովհետեւ կյանքի հենց իմաստն ու քաղցրությունն է, Նազենի ջան։ Իրոք բարեր կա, որ կարող է թվով կամ չափով ասես, բայց կամ պահեր, որը որ չես կարող նկարագրել կամ չափը ասել, գեղեցկության, ուրախության, մեծության, բարության անգամ։ Հիմա մենք պատրաստվում ենք, որ տորտը միասին փչենք Լուսիի հետ։ Իսկ ով է դրել նրա անունը, ով է ընտրել Լուսի անունը? Իր տատիկի անունն է Լուսինը։ Ահա, Լուսինը ծնողներն են ընտրել, բնականաբար։ Ես էլ հենց նույն ձևով դրել եմ իմ ծնողների անունը իմ երեխաների վրա։ Հիմա տորտը բերեցի, տորտը բերեց Արամը, Նազենի ջան, խնդրեմ։ Արամ, լավ, Արամ ջան, իմ աղջիկը նվարդը, հերոսը հենց Լուսի մայրը, ես էլ մեր Արմանն է, որ ամենաբոյովն է, բասկետբոլիստ Արմանը, Նազենի ջան, ոնց մեծացած դուք, մամա ջան։ Ես էլ մեր Արամն է, եղբորս տղան, հենց նոր որ խոսում էի, ողջույն, Սեփրագի տղան է, մեր ընտանիքն է, որ բոլորս այսօր միասին նշելու ենք այսօրվա օրը, եւ իմ եղբոր, եւ իմ տարեդարձը։ Ես այնքան շնորհակալ եմ, որ դուք մեզ մասնակիցն եք դարձնում այս գեղեցիկ տոնական ընտանեկան տակ միջավայրի, ու մեկուսացում եք։ Դե ուզում եմ բոլորս մի հատ երգենք, շնորհավորում եմ ծնունդդ բարի նոր։ Շնորհավորում եմ ծնունդդ բարի, շնորհավորում եմ ծնունդդ բարի, ուրախությունը արքաշատ լինի, որ քո տխրությա խավարաչեր գի, ուրախությունը այնքաշատ լինի, որ քո տխրությա խավարաչեր գի, եկեք խմենք մենք բոլորով կերածդ լինի, թող ժպիտը հոբել յարից ապակաս լինի, եկեք խմենք մենք բոլորով կենացդ լինի, թող ժպիտը մեր հայերից ամպակաս լինի, Նազենի ջան։ Դե հիմա Լուսիի հետ չեմ։ Լուսիի հետ հիմա չենք տորտը։ Չեք։ Չի լուս։ Անգամ մեր մոմը պիտի լինի հայեցի, երագույն, կարմիր կապույտ եւ ծիրանագույն։ Լավն է, լավն է, Կելի ջան, շատ մտածված, Տիգրան ջան, շատ մտածված, շատ ցկոյի չի դա։ Շատ ուրախ եմ, Նազեն ջան, այսօր ավելի լիացիկ, ավելի լրացրեցի Տիգրանի օրը, դեռ մենք շարունակելու ենք։ Մեր քեֆը դեռ նոր է սկսվում, մենք ունենք դեռ 41 րոպե, Նազենի ջան։ Այո, քեֆը իսկական նոր սկսում է, գնալով արդեն կենացները քաղցրանում է։ Ես ուզում եմ նաև հենց այս գավաթով մի օպե տեսնել նաև քո գավաթը։ Ուայ Լուսի ջան, Լուսինը լա ուզում խմել։ Մենք արդեն ունենք 8991 դիտող, շնորհավորող, ես կասեի, որովհետև նրանք այսօր քո ծննդյան տոնի մասնակիցներն են։ Փոխադարձ, ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել քեզ, Նազենի ջան, շնորհավորել մեր բոլոր հոբելյարներին, եւ այս գավաթով ուզում եմ օգտվելով առիթից մաղթել աշխարհի խաղաղություն, առողջություն, մարդկանց ամենակարևորը բարություն, անգամ ցանկացած նեղություն, միմիայն հաշվի առեք, որ երկնային տիրոջ կողմից սա փորձություն է, պիտի հաղթահարենք, իսկ մենք հայերս ազգովի հաղթահարել ենք ամենադժվարը,
եւ ամենակարևորը միջից միշտ դուրս ենք եկել պատվով, նամուսով եւ հաղթած։ Մեր հաղթած ազգի կենացը։ Ես ուզում եմ իմ տարեդարձի այս գավաթով խմել մեր ազգի կենացը։ Նազենի ջան։ Շնորհակալ եմ։ Սան ջան, նորից։ Շնորհակալ եմ։ Անտիր։ Մենք հիմա ուզում ենք մի հատ երգ երգենք, եթե վստահ են, որ մեզ հիմա շատ-շատերը սպասում են։ Լուսիի երգը կարելի է երգել, ես ունեմ երգ գրված, որը որ հենց Լուսիին է նվիրված, Լուսիի համար ենք ստեղծել, Արման ջան, արի, որ միասին մենք երգենք։ Շատ հետաքրքիր եւ կարծում եմ կդուրս գա, շատերը հարցում են նաեւ, վստահ եմ, որ այս պահին էլ շատ շատերը կգրեն կամ կհարցնեն երգը, երգը կլինի հունիսի 7-ին մեր Լուսին դառնում է 1 տարեկան։ Այդ կապակցությամբ մենք թողարկենք այդ երգը, նվիրված աշխարհի բոլոր բալիկներին։ Okay. Եկել ես դու լույս աշխարհում ինձ դարձրել պապի, չի եղել կյանքում իմ սիրտը այսքան երջանի, ախ ինչքան ես քացր համով մեր անուշ բալիկ, պապայի ու մամայի կյանքում մի հատի, դու պապայի ու մամայի կյանքում մի հատի, ուզում եմ շուտ մեծանաս դու նստես իմ ուսին, որ ավերջ քայլենք ու մանգանք ես ու իմ Լուսին, ուզում եմ շուտ մեծանաս դու նստես իմ ուսին, որ ավերջ քայլենք ու մանգանք ես ու իմ Լուսին, Պապի մերնի կոջանի, հետ կո սրտին չի գյավի, իմ արև ու իմ լուսի, իր կարցր բաղա լուսի, Պապի մերնի կոջանի, հետ կո սրտին չի գյավի, իմ արև ու իմ լուսի, իր կարցր բաղա լուսի, Պապի մերնի կոջանի, հետ կո սրտին չի գյավի, իմ արև ու իմ լուսի, իր կարցր բաղա լուսի, Es Lord Hita. Լրիվ նոր հիտա էս ժանրի մեջ, ես պատկերացնում եմ արդեն, ոնց են պապիկներն ու անեն։ Ինքը նոր ատամները հանեն, Նազենի ջան, միշտ քորա գալի, դրա համար մատիկը միշտ վերաննա մեր թագուհու։ Ասեմ ապերի։ Ուրա քիթիգը, քիթիգը ուրա լուսի, լուսի քիթիգը ուրա, հինա, հինա նայի։ Մենք ունենք նաև փոքրիկ սոսի, մի հատ շունիկ ունենք։ Ահա, Շունիկը բեր Արման ջան, թողնա Նազենից։ Տիգրան ինչ լավ ես։ Ահ, ուդել է, ես շատ։ Բայ, մոդի։ Մալտի փուկ, փոքր, ինքը 2 կիլոյից ավել չի մեծանում։ Էս է, իր փոքր, մեր Սոֆինա, էս է, մեր ուջուրիկնա։ Բայց լավ ասում։ Արամոյի շուննա, Արամոյի շուննա։ Դու էլ ես լայֆի մեջ։ Ուրա շունի։ Ունի կուրա, ջանա։ Դե գնա, լավ գնա։ Լուսի, լուսի փոչիկները շատ համովն են ու բոլորին դուր է գալիս, այդ շատ լավն են։ Նազենի ջան, նաև հենց այս անկյունը պատահական չի ընտրված, որովհետև տեսնում ես իմ գլխավերևում իմ թագավորն է, մեր բոլորիս պաշտելի Արամ Ասատրյանն է, ոչ միայն նաև իմ, նաև մեր ազգի, որովհետև իրոք պահերքը այնքան եմ ուրախանում ես մարդիկ, որ այսօր ծնուններ ա լինում եւ անունը հատուկ դնում են Արամ, եւ ինձ այդ պատգամը փոխանցում են, հատուկ Արամ ենք դրել մեր սիրված Արամ Ասատրյանի պատվին։ Մենք ուզում ենք մեր Արամն էլ մեծանա Արամ պապիկի նման։ Եվ այս պահին են Արամուն արդեն առանց իմ հուշելու, արդեն ինքը նվագում է պապիկի երգը։ Սիրով ուզում եմ նորից նվիրել բոլորին։ Սուրբ Սարգիս, ես կգնամ։ Ես եւ Արմանը, Արամը ընտանիքով երգենք ձեզ համար, բոլորիս համար։ Իմ ազգին շատ եմ սիրում։ Չհասկացա որտեղից, չհասկացա
թե ինչպես հայտնվեցիր ինձ սրտում ու սիրեցի միայն քեզ չհասկացա որտեղից ու չիմացա թե ինչպես հայտնվեցիր ինձ սրտում ու սիրեցի միայն քեզ Սուրսարքիս ես կնամ, երկու հատմոմ կվարեմ, մեկը լինեք ամբաժան, մեկն էլ աստված մեզ պաշտպան, Սուրսարքիս ես կգնամ, Երկու հատմոմ կվարեմ, մեկը լինենք ամբաժան, մեկն էլ աստված մեզ պաշտպան։ Ստրչում վիրավոր, քո աչքերն են ծով կապույտ, իսկ ես նավակ խորտակվում, դու երկինք ես անպամած, իսկ ես ստրչում վիրավոր, Քո աչքերն են ծով կապույտ, իսկ ես նավակ խորտակվում, Սուրսարքիս ես կգնամ, երկու հատմոմ կվարեմ, մեկը լինեք անբաժան, Մեկն էլ աստված մեզ պաշտպան, Սուրսարքիս ես կգնամ, Երկու հատմոմ կվարեմ, Մեկը լինեք անբաժան, Աստված հայրիս պաշտպան. Եվ ուզում նաև նշեն, որ այս գեղեցիկ երկի հեղինակը իմ լավ տաղանդավոր, իմ ընտանիքի անբաժան ընկեր Լևոն Աբրահամյանը սա։ Դա էի ուզում հարցնել, ով էր այս երկի հեղինակը։ Ոչ մի այն այս, ես կարամ ասեմ մի 100, ոչ 100, մի 300-400 երկի հեղինակ է։ Պաղ քյուրի մոտ կանգնած մի աղջիկ, էլի նորից Լևոն Աբրահամյանին, 87 թվականից։ Շատ-շատ երկիչների, մեր անվանի երկիչների, նաև երկերի հեղինակնա, ես ավելի շատ միշտ մարդկանց ասում եմ, երկը, որ դուրս է գալի, տեղադրվում է YouTube-ում, խնդրում եմ նաև երկի երաժշտության խոսքերի հեղինակին, գործիքավորումը, որ մարդիկ իրոք ճանաչեն, թե երկը ուննա, ինչպիսի շնորհալի մենք մարդիկ ունենք, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, եվս մեկ անգամ այս գեղեցիկ երկի համար Լևոնին։ Նախ դա և երկրորդ կա կարևոր մի հաստ։ Ես արդեն պարում եմ, նա դրում։
Ես գում եմ, որ դու շատ-շատ սիրում ես։ Այս երգը դե հայտի երգ է մեր իշխանականների։ Անց տարիներին։ Ժամը եկել արդեն, մեկ անց է 40, դպուրը կանաց, այս անգութ փողոցում։ Ժամը եկել արդեն, մեկ անց է 40, դպուրը կանաց, այս անգութ փողոցում։ Նայում եմ չորս կողմս, դու չգաս ես գալիս, հիշում եմ անցյալը, տխրում եմ մուլալիս, նայում եմ չորս կողմս, դու չգաս ես գալիս, հիշում եմ անցյալը, տխրում եմ մուլալիս, ես քեզ շատ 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 սիրում եմ, դու ինձ շատ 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 տանջում ես, ես քեզ շատ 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 սիրում եմ, դու ինձ շատ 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 տանջում ես. Մագության ճամփեքին երազներ են ծաղկել, ոցրած երկերիս տողեն եմ ես գտել, մագության ճամփեքին երազներ են ծաղկել, ոցրած երկերիս տողեն եմ ես գտել, նայում եմ չորս կողմս, դու չգաս ես գալիս, անցյալը դպրում եմ ու լալիս, նայում եմ չորս կողմս, դու չգաս ես գալիս, հիշում եմ անցյալը, տխրում ենք ու լալիս, մենք էլ շատ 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 սիրում ենք, դու ինձ շատ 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 տանջում ես, մենք էլ շատ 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 սիրում ենք, դու ինձ շատ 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 տանջում ես, հայ ես դու, հայ ես դու, բախտ ու ցավը տանեմ ես, հայ ես դու, դու հայ ես, բախտ ու ցավը տանեմ ես. Գժվում եմ ձեզ համար, ես գժվում եմ ձեզ համար, ուրեմն Տիգրան երթվում է իմ եթերներում, այսքան շատ, այս ուրախ վեցութային նաև Արամ Քերու երգերից, երբեք չէր շնչել այս քանակի, բայց ես երբեք չէի կարող մտածել, որ ես կարող այսքան վայելեմ, շնորհակալ եմ շատ. Նազենի ջան, մենք շատ համով եք, ահավոր համով եք, սկզբում էլ ասեցի, որ իրոք մեր գենը, ինչը որ փոխանցվել է իմ շատ սիրելի Արամ Ասատրյանից, մենք միայն տեսել ենք, որ նրա ցանկացած մի տեղ գնալուց և նրա մեծ հումորը, ասեմ, ովքեր որ ծանոթ են, ովքեր որ գիտեն, ես անգամ եթե առիթ լինում է որևիցե մի հիշարժան օր կապված Արամ Ասատրյանի հետ, 99% մարդիկ մենակ նրա հումորից են խոսում և նրա բարի, անմիջական, երկի մեջ հումոր էր ասում։ Ինձ ասա խնդրում եմ, ոնց էր նա հաջողացնում բոլորի հետ պահել լավ հարաբերություններ, բոլորի հետ։ Ասեմ, և շատ շատերը կարող են հենց այդ նույն օրինակը նաև իրենց մեջ գտնել։ Մի միայն, եթե լինես բարի կամեցող և սիրես գնահատես դիմացինին, էական չի, թե ինչ տարիքի է, թե ինչ արժանիքներ ունի, ինչ անվան տերը։ Իսկ դու եթե մեկին փորձես հարգել, դու ավելի շատ կհարգվես, ներես ավելի շատ կներվես, եթե անգամ մի քայլ փորձում ես, չէ՞ որ Հիսուս Քրիստոս ասում է, երբ որ դու ներում ես, դու ավելի մեծ ներում ու շնոր ես ստանում հենց ինձանից, երկնային Տիրոջից։ Նրա պատվիրանները, եթե որևէ մեկը կատարի, անգամ մի քանիսը, չի կարող նա չլինել բարի, լավատես, կամեցող։
իսկ ինչքան որ բարի լինես ու կամեցող ու գնահատող, այսօրվա ինչ որ ունենք, եկեք գնահատենք, որովհետև ակնթարթի պես կյանք անցնում ենք։ Մեր խաղաղ երեկոն է հիմա, մեղմա լույս եւ տխուր Եվանուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա։ Ջան, այդ շատ սիրուն երգ է։ Երգեմ քո համար, Նազենի ջան, հենց քո պատվին։ Տարիներ, տարիներ, մեր խաղաղ երեկոն է հիմա, մեղմալուս եւ տխուր Եվանուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա, իմ աղքուր առաջին ու աննուշ, մեր խաղաղ երեկոն է հիմա, մեղմալուս եւ տխուր Եվանուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա, իմ աղքուր առաջին Իմանուշ, տարիներ, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, ու պապկերը տանվեր կպահեն, օրերում անհաստատ մոլոր, տարիներ, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, ու պապկերը տաներս կպահեն, օրերում անհաստատ ու մոլոր, օրերում անհաստատ Մոլո։ Ատու քեզ համար երեսպուհի այուհի։ Շնորհակալ եմ Տիգրան ջան, այս երգը ինձ տարավ շատ հեռու, տարավ հեռավոր 90-ականներ, եւ ես արդեն չեմ հիշի թե քանի հոգու կատարմամբ եմ լսել Տիգրան, բայց 90-ականներին կար այդ խավարը, կար ֆինանսական ծայրահեղ վատ վիճակը, բայց կար մի յուրօրինակ մարդկայնություն մեկը մյուսի նկատմամբ։ Այ ինչն ես դու կարոտում Հայաստանի հետ կապված, երբ գտնվում ես Լոս Անջելեսում, որովհետև միշտ չի որ առիթ է լինում գալ, գնալ, եւ ինչպես ես հարատում։ Ազենի ջան, ցավոք, ցավոք սրտի ասեմ, իրոք ակնթարթի պես, որ հետ հայացք եմ գցում, արդեն 20 տարի է ես մնակում եմ Լոս Անջելեսում, 2000 թվականից։ Այո։ Եվ դեր առիթ չի եղել, որ ես ետ վերադառնամ իմ հայրենիք, ոչ թե ես Հայաստան գալիս եմ տուրիստ կամ կգամ տուրիստ, ես Ամերիկայում եմ տուրիստ, դա մեր հողնոջուրն է, Հայաստանը մեր տունն է, պապերիս հողնոջուրն է, հայոց ծաղիկների բույրն է, կապույտ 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 իմ Սևան, Սուրբ Էջմիածին, չքնախ Հայաստան, մանկությունս ձեզ հետ է անցել, Հայաստանը ես չեմ մոռացել։ Կարծում եմ ես բարերի մեջ արդեն այդ ամեն ինչը կարողացա ասել, արտահայտվել, ինչ էլ որ ասեմ շատ քիչ է, բայց այստեղ բոլորս ապրում ենք Հայաստանով, շնչում ենք Հայաստանով, անգամ մեր տանը, չգիտեմ ոնց ասեմ, կամ ինքնագովաս չլինի, կամ ամպագորգոր բարեր չլինի, եթե մարդիկ, ովքեր որ ասենք շփվում են մեզ հետ, կամ իմ երեխաների հետ, որի համար շատ հպարտ եմ, ուրախ եմ, որ ունեմ լավ ընտանիք, դա ցանկացած մարդու ամենամեծ երջանկությունն է, ամենաթանկ անբացատրելի հարստությունն է, տան ջերմությունը, կինը, երեխաները, տան ջերմությունը, դրանից թանկվան չկա։ Կարծում եմ դա ամենա, ինչ որ մենք անում ենք, ապրում ենք Հայաստանով, շնչում ենք Հայաստանով, Հայաստանի հաջողությունը ինչ որ լինում է, մենք ուրախանում ենք, եթե ցավել լինի, բոլորս տխրում ենք։ Ես քեզ ուզում եմ նաև ցույց տալ, հենց հիմա Հայաստանում ինչ եղանակ է, ինչ կարքի սելավ, եւ ինչ կարքի խայտառակ Անդրե Պամպրոպ։ Սպասի, նայ։
Ես ինչ անձրև է։ Նազենի ջան, ես էլ քեզ ուզում եմ ցույց տամ ստեղի տակը։ Արևը, եթե որովհետև ցարի փոխանցեն։ Այո, նայ ինչ ամպրոպ է, խնդրում եմ, բախվում եմ այնպեսի։ Հիմա խնդրեմ նայ այստեղ։ Նովելի։ Լսում ես ամպրոպը, Տիգրան։ Այո։ Ամպրոպը որոտած արթնացա երազից։ Խնդրեցի դու չկաս սիրելիս։ Սա մեր փողոցն է։ Նազենի ջան։ Խնդրեմ։ Ամեն առավոտյան ես արթնանում եմ եւ այս գեղեցիկ տեսնում ես վարդերը։ Վարդերի բույրը շնչում եմ եւ թրջունների։ Ինչո՞վ է աճեցնում։ Սա արդեն մեր հարևանինն է, որը որ ոչ մի ցանկապատ չկա, խնդրեմ։ Մենք ունենք նաեւ այստեղ սա բիրյոզն է, ռուսական ծառը։ Տիգրան, այ Տիգրան, ցոգոլները հարևանի չեն գողանում։ Ցոգոլ ցավոք սրտի չկա, բայց որ մենք ունենք լավ հարևաններ, լավ, ինչ ասեմ, բարեկամներ, ոչ թե հարևաններ, որովհետև ցանկացած մարդու ամենամոտ բարեկամը հենց իր հարևանն է, որովհետև Աստված մի արած է, ամենավատ պահին, ամենաառաջինը հայտնվում է քո կողքին եւ օգնում է հարևանը։ Բայց հիմա նաեւ առաջին հիմա նաեւ առաջին վարակողն է հարևանը, այնպես որ պահեք դիտակը։ Նազենի ջան, չեմ ուզում անդրադառնալ ես այդ թեմային, բայց ասեմ, որ ոչ մեկ ոչ թե վախենան, ոչ էլ որևիցե ձևի մարդկանց մեջ խոճապ լինի, կա նման բան, բայց ոչ այն ինչը, որ մարդկանց այսօր փորձում են վախացնել, սա իմ թեման չի, ոչ էլ քաղաքականությունը, իմ ամենալավ քաղաքականությունը երկնու երաշխությունն է։ Բայց դուք ամեն դեպքում դուք ապահովենք պահելով էթիկայի բոլոր կանոնները, ինչպես բոլորը, բայց երբ որ գործնական մենք ունենք դրսում շփվելու մարդկանց հետ, պարտադիր դա մենք շփվում ենք, հանդիպում ենք, բայց ասեմ, որ չկա նման բան, այդքան ինչը որ մարդիկ այսօր վախի մտնոլորտ են ստեղծել մարդկանց, իսկ եթե մի քանի մարդիկ աշխարհի գերտերություններ փորձում են այս վախի մտնոլորտը մտցնել մարդկանց մեջ, կարողանան հասնել նրանց նպատակին բիզնեսի առումով, չեմ ուզում մարդկանց մեջ այդ վախը լինի, որովհետև վախեցած մարդը պատրաստ է ամեն ինչի։ Մի խոսքով, մենք չշեղվենք մեր թեմայից, մեր այս ջերմ զրույցից։ Տիգրան, ես ունեմ մի խնդրանք։ Տիրով։ Խնդրանք գից փորձություն ձեզ։ Տիրով։ Քանի որ տղաները մեկը մեկից շքեղ ձայն ունեն ու շատ սիրուն երգում են, ես պիտի խնդրեմ, որ հիմա բոլորս միասին, ես ու դու, ո՜վ մնում լույսերս անջատվեն, մենք ընտրենք մի երգ։ Տիրով։ Ժողովրդական երգ կխնդրեմ եւ մի քիչ իրար փոխարինելով հերթով երգեք, թեկուզ առանց նվագակցության։ Սիրով, աշխարհումս իմ ընդունիս։ Ընդդիր։ Բայց հերթով բոլորը, որ բոլորը երգեք, քեզնով սկսենք։ Աշխարումս իմ ընդունիս, բեմուրմաթիս, մուրմաչունիս։ Աշխարումս իմ ընդունիս, բեմուրմաթիս, մուրմաչունիս։ Պրոշնելու նաբաթունից հանդու շաքարին մանից, պրոշնելու նաբաթունից հանդու շաքարին մանից։ Դժվում եմ այս երգի համար։ Ես ցանկացած խնջույքին միշտ սիրով կատարում եմ Սայաթ Նովայի մեր ուսանական երգերը։ Ես այ հենց հիմա, եթե դու երգես, ես կնոջս հետ տանգո կպարեմ, Նազենի ջան։ Սիրով։ Ասում էլ նման առանձնա։ Հա՞։ Բայց ես չեմ կարող ձեզ հետ մրցել։ Մազերդ նման ռեհանի, դու նորի շիխյար միանի,
Mazeretnem ana rehani dunur işik yarni yani. Rahma raho kismi hani urbatu yarine mani. Rahma raho kismi hani murbatu yarine mani. Ammen arabot ammen yedeko can pitke spasem yar. Papagu karo ammen arabot ammen yedeko can pitke spasem yar. Papagu karo Anneman peni. Anneman peni. İnçu zergeti. Toviriz aysmes. Cigarız yano. Cigarız yano. Anneman peni. İnçu zergeti. Toviriz aysmes. Gigares yaro, gigares yaro. Arjan hezani, kichichan hezani. Anzel. Bezari.
Աշխարհումս ինչ ուզեի Երևանը իմը լինել Աշխարհումս ինչ ուզեի Երևանը իմը լինել Մանում եմ ի բաղին արքա նայեմ Նազենի ջան մեր եթերը եթե մի քանի ժամ է լինի սիրով պատրաստենք որովհետեւ անկեղծ եմ ասում այնքան կարոտել եմ ես երկին որովհետեւ սիրում եմ իմ գործը իմ աշխատանքը շատ մեծ սրբության ամեն օր կերկեմ շատ եմ սիրում ես անկեղծ ասեմ այս երաժշտական հետաքրքիր ներդրումների մեջ այնքան հիշողություն կար պարզվեց եւ Ես տեսնում եմ Տիգրան, որ ձեր ընտանիքում կա մի հետաքրքիր հայկականություն, որը բնորոշ չի այդքան ամերիկյան հասարակությանը։ Ու տղաները մեծացել են ինչ որ խոնար, համեստ, լսող, ես տեսնում եմ հիմա այդ ամենը։ Շնորհակալ եմ, դուք լոսում ստացել այս ընտանեկան ջերմությունը, այս պնդությունը, իրարով ապրելը, որ չգնան իրան կորեն դրսերում։ Դա նույնպես ժառանգել եմ իմ ծնողներից, Նազենի ջան։ Տեսել եմ այդ նույն ջերմությունը, որ քիչ առաջ ես նշեցի, պիտի գնահատես ցանկացած մարդու, անկախ ամեն ինչից։ Դու երբ որ սիրես դիմացինին, նորից եմ ասում, կամենաս, ոչ մի բան պետք չի, երկնային տերը քեզ կտա ամեն ինչ։ Հաստատ։ Տիգրան, Այստեղ հարցնում էին, որ նվագողներից որն է քո որդին, ես ուզում եմ նորից հիշեցնենք, որ այսօր կադրում բացի Տիգրան Ասատրյանից նրա երկու որդիներն էին, Արման եւ Արամը, եւ նաեւ մյուս Արամները, Սեփակի որդին եւ Նվարդը։ Սեփակի որդին, այո, իմ աղջիկներ Նվարդը եւ մեր հրաշք Լուսին։ Հիմա Լուսին, քանի որ լսելա, մենք երկում ենք, նվագում ենք, մայրը փորձում էր քնածներ, բայց չի քնում։ Ես էլ նրա տեղը լինեի, չէի կարողանա, որտեղ երաժշտությունը միշտ տրամադրում է, ուրախության, մանավանդ ուրախության։ Նազենի ջան, այնքան մեջիցս էներգիա հիմա լիցքաթափվեց, որ կարողացա թեկուս այս ձեր եթերի շնորհիվ կարողանայի մի փոքր երգեի տրամադրություն փոխանցեի, վստահ եմ, որ ովքեր որ կան հենց հիմա սայթում, ձեր բոլոր հետևորդները, ուզում եմ իմ ջերմագին բարևներն ու ողջունները փոխանցել նրանց, Մի միայն մաղթում եմ առողջություն, ամենակարևորը, աշխարհում թող լինի խաղաղություն, առողջություն։ Մեր բիզբիզիկը արդեն հանեց իր բրոշկեքը։ Ուզում եմ նաև ամենակարևորը մաղթել հենց այս պահին եւ ընդհանրապես սահմանում գտնվող մեր հերոս տղաներին բարի խաղաղ ծառայություն, Կապույտ երկինք, աշխարհին խաղաղություն։ Բոլոր մայրերի սրտերին միմիայն կարոտի ջերմությունը թող փարատվի նրանց ուրախության արցունքներով։ Ես մեռնիմ են հայ աչքերին, որ միշտ նայում եմ ասիս սարին։ Ես էլ հերվից եմ քեզ միշտ նայում, քո ջերմակ գագաթը համբուրում։ Մասիսս տխուր է, անին ավերված, կյանքիս կամոժները ծխում են այրված։ Ետ ճամփա չունենք մենք, իմ հույսներ այրված։ Ինչպես ապրեմ ես, ասա Տեր Աստված։ Տիգրան ջան, ես թույլ տուր ասեմ մի բան, քանի եթերս չի ավարտվել ու չի փակվել խոսքի հնարավորությունը։ Ամենաթանկ բանը, որը ես այսօր սկզբից մինչև վերջ ստանում էի, քո կարոտներ։ Եվ այն ազնիվ ու անկեղծ վերաբերմունքը, որը Վարկյանը մեկ գալիս էր, քո անկաշկանդ երգելով, հաշվի չառնելով նույնիսկ այդ պայնով, ինչպես կմտածի, ով ինչ կուզի, թե ոչ, քո այդ սրտանց վերաբերմունքը, քո այդքան պատրաստվածությունը, հասկանես, քո ծննդյան օրով դու քեզ նեղություն ես տալիս, այսքան մարդու նեղություն ես տալիս, ինքդ քեզ ինձ ամենալավ նվերն ես այսօր պարգևել, որ ես կարողացա քո կայքի միջոցով
փոխանցել իմ սրտի մի փոքր ջերմությունը, ինչքան որ կարողացա ուրախացնել դրամատրություն փոխանցել իմ շատ սիրելի հայրենակիցներին։ Ես իրոք ձեզ շատ սիրում եմ։ Եվ ասում եմ ինչքան լավ է, որ այսօր շատ ուժեղ ամպրոպ էր, թե չէ իմ հարևանները ինձ կխփեին հաստատ, հաշվի առնելով այստեղ գիշերվա ժամը եւ լավ երաժշտությունը, բայց ոչինչ, ամեն օր չի այսպես լինում։ Շնորհակալ ենք շատ, քեզ առողջություն, այո, դու ճիշտ ես, հոգու, ֆիզիկական, մարմնի, մտքի, սրտի առողջություն, որպեսզի չխոցվես, չխոցեն, եւ քո ընտանիքին առողջություն, որպեսզի միշտ լինեն քո կողքին, քեզ զարգացնեն, քեզ մեծարեն, ինչպես որ անում են, ես տեսնում եմ։ Եվ իհարկե շնորհակալություն բոլորիդ, որ այսօր այս տոնը մեզ հետ իսկապես իրականացրեցիք ու մեզ պարգևեցիք։ Շնորհակալություն քեզ, իմ լավ բարեկամ, իմ վաղեմի բարեկամ, միշտ մնաս այսպես գեղեցիկ, վստահ եմ, ինչ որ դու կաս բնականում, միշտ որտեղ որ տեսել եմ, ես անգամ ժամանակ ունեցա այս վերջից մի փոքր ուզում եմ անդրադառնալ, նաև դիտել հայկական մեր ֆիլմերը, սերիալները դուրս եկած, մի քանի օր առաջ նորից փոքր եթերի է ես, ես խորհուրդ կտամ, որ ովքեր որ չեն դիտել, սա գովաշ չի, ուղղակի իմ սրտի ցանկությունն է, ովքեր որ չեն դիտել, անպայման ծնողների հետ միասին, ծնողներ ձեր երեխաների հետ միասին, իմ բարի կոչը, որպեսի բոլորը YouTube-ում դիտեք վերջին ուսուցիչը։ Ես Խորենին անպայման կհաղորդեմ։ Խորենին բոլոր անձնակազմին ուզում եմ ջերմ բարևներս փոխանցել, բոլորին։ Ես հպարտանում եմ, ես հիանում եմ, ինձ համար ամենամեծ բեմը իմ հայ արտիստն, իմ հայ դերասանը, որով մենք ապրում ենք իրոք։ Հիմա այս պահին մենք դիտում ենք անատոլիական պատմությունը, դիտել եմ նաև Հրաչ Քեշիշյանի շշնելու գործերից է անատոլիական պատմությունը, էլի գժական դերասաններով, իսկապես բրավո։ Ասում եմ, չկա չարիք առանց բարիք, Նազենի ջան։ Հա, առիթ եղա, որ մենք կարողանանք նաև թե տան գործերը, թե ընդհանրապես աշխատանքները, ամեն ինչը կարենալ գտնել ժամանակ, որպեսզի ամեն ինչից կարենալ փոքր-փոքր համտեսել։ Ես հպարտ եմ իմ ազգով, ես ուրախանում եմ իմ ազգով, իմ ազգը ամենախելացին է, ամենապատվովն է, ամենաթասիբովն է, եւ ամենակարևորը իմ խնդրանքն է, բոլորս լինենք այս բռունցքը, ոչ թե լինենք մատեր ծվրված, որ ամեն մեկը կարողանա մեկին ցավացնի, այլ լինենք բռունցք, որ հաղթահարենք աշխարհը, տիրենք մեր բարությամբ, մեր սիրով, մեր կամեցողությամբ, սիրեք իրար, այդ սերն է, որ պիտի սիրի աշխարհը։ Կարոտը տան սպառ խոսքը։ Եղեք բարի, միշտ բարին է գովելի այս փուրջ կյանքում, թող տերը տա արժանի, կյանքը լի է դաժան ու չար մարդկանցով, հավատարիմ մնացեք միշտ մեր հայ ազգով։ Լավն էր, շնորհակալ եմ Տիգրան ջան, պաչում եմ ինձ ու անջատում, որտեղ կանջատվի։ Ամենաջեմ, բախտանքներս քեզ, նաև Արամ ուզում ա քեզ հաջողություն ասի, Նազենի ջան։ Շատ հաճելի է, Նազենի ջան։ Շնորհակալ եմ Արամ ջան։ Շատ հաճելի է։ Մենք անպայման դեր կշփվենք եւ իրական կյանքում հուսով եմ այս կորոնավիրուսը հավերժի բոլորիս կյանքում։ Լավ եղեք։ Ժամանակավորա նորից ջերմ բարևներս բոլորին, բոլոր հետեւորդներին, իմ հայ ազգին, ես ձեզ շատ-շատ սիրում եմ։ Պակա։ Իմ ժամանակը սպարվեց, բայց այսքան լեցուն եթերներով իսկապես չես էլ զգում ինչպես է անցնում ժամանակը։ Մի բան հաստատ եմ, մենք բոլորս շատ տարբեր ենք, բայց մեզ միշտ բոլորիս միավորում է մի կարևորագույն փաստ՝ հայ լինել։ Մնացեք խաղաղ, կհանդիպենք վաղը։ Վաղը իմ հյուրը Արսեն Սաֆարյանն է, հետաքրքիր անակնկալներով ձեզ համար իր դստեր հետ միասին, այնպես որ եղեք ուշադիր։ Իսկ ես շնորհակալ եմ, որ այսքան ուշ ժամի, այսօր երկու եթերով դուք ինձ հետ եք, լավագույն հետևորդներս։